Այստեղ խնդիր կա, որ մեր մոնիտորինգը շատ սահմանափակ է մեկ, երկրորդը օրինակ Երևանի առումով, եթե մենք նայենք պաշտոնական տվյալները, Երևանի օդային ավազանը խիստ մաքրվել է, այո, ինչու, որովհետև փոխվել է մեթոդիկան, և եթե առաջ օրինակ վերցնում էին նմուշները առավոտը շուտ, ցերեկը և երեկոյան ուշ, հիմա ավտոմատը ամբողջ օրն է աշխատում, և գիշերը, երբ քիչ-թե շատ օդը մաքրվում է, դարձյալ ուրեմն ավտոմատը ֆիքսում է, և եթե միջինն ես վերցնում, ստացվում է, որ լավացել է։ Իսկ մյուս քաղաքները? Մյուս քաղաքները Ալավերդին դարձյալ հիմա, որ բարձացրել են այդ մեծ խողովակը, որոշ չափով փոփոխություն կա, բայց իհարկե դա ճանապարհ չի, որովհետև պարզապես ցրվում է ավելի մյուս տարածության վրա։ Հրազդանը իհարկե ցեմենտի գործարանի հետ է կապված, նաև ախտոտվածությունը, հիմա օրինակ ինչ ասեն Գյումրիի մասին, եթե միայն փոշին է այնտեղ չափվում, Սյունիքի քաղաքները առասարակ մոնիտորինգ չի արվում, այս խնդիրները կան, որ մենք չենք կարողանում նորմալ, գիտական ուսումնասիրություններ կան, բայց ոչ այնքան օդային ավազանի հետ կապված, ու շատ տարբեր, օրինակ նույն ամերիկյան համասարանի ուսումնասիրությունները աղթալային Մաղավերդում, այնպիսի պատկեր տվեցին հիվանդացության, ամիջապես կախված, կապված ծանր մետաղներով աղտոտվածության հետ։ Նույն է էկոլոգոնոսֆերային կենտրոնի ուսումնասիրությունները Սյունիքում, ամերիկյան համասարանն էլ է Սյունիքում արել։ Այդ տվյալները երբ վերցնում ես, բայց երբ դա տալիս ես առողջապահության նախարարությանը, դրանք փորձագիտական տվյալներ են, հետո առողջապահության նախարարությունը ասում է, իսկ ով է ապացուցել, որ այնտեղ անմիջական կապ կա։ Բա դուք մոռանում եք խմելը, ծխելը, ֆիզկուլտուրայով չզբաղվելը, չշարժվելը և այլն, և այլն, և այլն։ Այնպես որ իրոք էստեղ մենք խնդիրներ ունենք։